Հայկական ռոմանսը սկզբնավորվել է 19-րդ դարի երկրորդ կեսին, իսկ ժանրը ընդհանրապես ծնունդ է առել միջնադարյան Իսպանիայում։ Դիանա Հարությունյանի կատարմամբ և դաշնակահար Մարգարիտ Սարգսյանի նվագակցությամբ հնչում է Ռոմանոս Մելիքյանի «Աշնան տողեր» ռոմանսների շարքը, որ գրվել է 1908-1914 թվականներին։ Շարքի 11 երգերից 5-ը կոմպոզիտորը ստեղծել է Վահան Տերյանի խոսքերով, մյուսները Հովհաննես Թումանյանի և այլ բանաստեղծների ստեղծագործություններով։ Շարքում տեղ գտած երգերից մի քանիսը ծանոթ են Հարությանը, սակայն ամբողջությամբ չեն կատարվել ավելի քան կես դար։ Պետք է ասեմ, որ այս երգերը, որոնք որ կատարվելու են, դաշնամուրային պարտիան շատ լայնածավալ է, բավականին բարդ է և իհարկե պահանջում է և լավ ականջ և կարելի ասել վարպետություն, որպեսի ձայնի հետ միասին կարողանա լինել շատ ներդաշնակ։ Ռոմանսը իմ համար դա մի բացարձակ կատարյալ ժանր է, որով կարող է երգիչը դերասանի պես հանդես գալ։ Ամեն մի ռոմանս դա մի փոքրիկ պատմություն է և ես ամեն անգամ աշխատում եմ պատմել կյանքի մի դրվագ, զգացողություն կամ գեղեցիկ մի տեսարան և կարծում եմ, որ դա փայլուն ժանր է մարդու ներաշխարը բացահայտելու համար։ Նարինե Անանիկյան օպերայի և բալետի թատրոնի մենակատարներից է 2000 թվականից։ Ելույթները ունեցել Հայաստանի անվանի կոլեկտիվների, Ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի, Ազգային ակադեմիական երգչախմբի, Սերենադ կամերային նվագախմբի և Տաղարան անսամբլի հետ։ Մասնակցել է մի շարք միջազգային փառատոների, հանդես է եկել Բիզեի Կարմեն օպերայում գլխավոր դերերով։ Կոմիտասի Թանգարան ինստիտուտի հետ համագործակցության շրջանակում սա նրա երկրորդ ելույթն է։ Նարինե Անանիկյանը կատարեց Հարոս Ստեփանյանի ռոմանսներից գրված Հովհաննես Շիրազի խոսքերով։ Դաշնակահարն ասում է, որ կոմպոզիտորի ռոմանսների դաշնամուրային նվագակցությունն այնպես է կազմված, կարծես առանձին պիեսներ գրված լինեն, խիտ և հարուստ խնչողությամբ։ Սիլվա Կապուտիկյանի խոսքերով գրված ռոմանսներն ամփոփեցին համերգային ծրագիրը։ Հեղինակը կոմպոզիտոր Վլադիլեն Բալյանն է։ Կոմպոզիտորն իրեն երջանիկ մարդ է համարում, որ 40 և ավելի տարիներ ստեղծագործել է բանաստեղծուհու հետ։ Ռոմանսներից բացի նրանք միասին Հարության են նվիրել նաև «Սիրո անհուն առեղծվածը» կամերային օպերան։ Մարի Խաչատյան, Գևոր Կավակյան, Զայնագիր։